Արցախի կապիտուլացիան ստորագրելուց միայն 20 օր հետո Նիկոլ Փաշինյանի եւս երկու թիմակից Սյունիքի մարզպետ Թունան Պողոսյանը եւ պատգամավոր Գորգևորքյանը լքեցին քաղաքական իշխանությունը։ Պետության արչեվ ծառացած մի շարք առանցքային եւ խնդրահարույց հարցերի շուրջ արկա սկզբունքային տարաձայնություններից ելնելով որոշում եմ կայացրել դուրս գալ իմ քայլը խմբակցությունից որպես անկախ պատգամավոր շարունակելով ընտրողներիս արչեվ ստանձնած պարտավորություններիս կատարումը։ Սյունիքի մարզպետը հրաժարականից հետո գրել է, որքան էլ հայտնի փաստաթուղթը ստորագրելու հիմնավորումները հասկանալի, նաև համոզիչ են թվում, ինքը չի կարող համակերպվել այս իրողությունների հետ։ Սյունիքից ընտրված իմ քայլական Կարեն Համբարձումյանը հորդորում է խուճապի չմատնվել։ Մեր զորքը ռուս խաղաղապահներն ու ադրբեջանական բանակը սահմանը գծելով գալիս են։ Հասել են այդ մեր խաղաղապահ մեր զորքերը եւ իր ադրբեջանական զորքերը սահմանը գծելով գալիս են, այսպես ասեմ, նորմալ է, հասել էին Կապան համայնքի տակը, ոչ մի արտարոց դեպք կամ տենց խուճապ չկա Սյունիքում, ամեն ինչ նորմալ է։ Դե քանի դեռ Կապանը մերն է, անհանգստանալ պետք չէ, հանգիստ կարող ենք այլ հարցեր ուղղել։ Սյունիքի մարզպետը չհամակերպվեց ստեղծված իրավիճակի հետ, ինքը համակերպվում է։ Ես չեմ կարող մեկնաբանել պարոն Պողոսյանի ասացումները։ Համբարձումյանը չի հաստատում լուրը, թե շատ արագ ավարտին են հասցնում ընտրական օրենսգրքի փոփոխությունները, քանի որ մտադիր են քաղաքական ճգնաժամը լուծել, ոչ թե վարչապետի հրաժարականով, այլ արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու միջոցով։ Մենք նման քննարկում չենք ունեցել։ Հանրությունից այսօր միասնականություն է ուզում Նիկոլ Փաշինյանի թիմակիցը, ով վստահեցնում, ամեն ինչ լավ է լինելու։ Ամեն ինչ վստահաբար եմ ասում, լավ է լինելու։ Այո, պետք է բոլոր ճգնաժամերը միասնության մեջ ամեն ինչ։ Միասնականություն, շնորհակալություն։ Իսկ երկրում ստեղծված մթնոլորտի պատճառով լրագրողների հետ էլ չի խոսում իմ քայլը խմբակցության ղեկավարը։ Տիկին Մակուսյանի վերջում ենք փորձում ենք ճշտել, ինչպես են տեսնում քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը։ Եվ առաջարկում են, որպես մթնոլորտի իշխողուժը չպետք է, առաջարկում են, որպես մեր լրատվականները, լրատվամիջոցները նույնպես նպաստեն այդ առողջ մթնոլորտի ձևավորմանը։ Բայց առաջին պատասխանատուն իշխողուժը չէ։ Կարնե Մանգասարյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։